Արագած լեռան գագաթներին անպարան կախված Գրիգոր Լուսավորչի չհանգչող կանթեղը, որ տեսանելի է միայն ազնիվ ու արդար մարդկանց, լեռան փեշերին փռված բնակավայրի անունն է պայմանավորել։ Անպարան, որ հետագայում դարձել է ապարան։ Ապարանքների, սարերի, սառնորակ աղբյուրների քաղաքը հայտնի է ոչ միայն հյուրասիրությամբ, մարդկային պարզությամբ, այլև ամուր ու մաքուր հավատքով։ Ապարանցիների համար մայիս ամիսը նշանակալի է հոգևոր եւ ռազմական հաղթանակներով։ 2002 թվականի մայիսի 5-ին Սուրբ Խաչի երևման տոնի օրը ապարանում վերաուծվեց Խաչի անունը կրող շինվածքով բազիլիկ Մայր եկեղեցին։ Հայկ Հակոբյանը եկեղեցու վերաուծման ժամանակ դպրոցական է եղել։ Պատմում է, որ չնայած տարիքին հնարավոր ամեն աշխատանք ընկերներով փորձել են անել, որպեսզի օր առաջ տեսնեն եկեղեցու վերականգնումը։ Հիմա որ հետ հայացք եմ գցում ու նայում եմ այդ օրերին, այդ իրականությանը, տեսնում եմ, որ իմ կյանքի ընթացքում մեծ օգնություն ա եղել իմ համար, որովհետև Աստծո օրհնությունն ու օգնությունը ոչ միտեղ չի կորում, այլ օգնում ա քեզ, որ կյանքում առաջ գնաս ու զարգանաս։ Զատիկից 28 օր հետո նշվող Սուրբ Խաչի երևման տոնին ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գանձատնից ավանդաբար ապարան է բերվում խաչափայտի մասունքը։ Սուրբ Խաչ եկեղեցին միշտ էլ մարդաշատ է եւ ուխտավորներով լի։ Խաչի երևման տոնին հատկապես ուխտավորների հոսքը չի դադարում։ 13-ամյա Արենը Եղվարդ համայնքից է, սպասավորում է իր համայնքի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Ամեն անգամ աղոթք եմ անում հայ զինվորների համար, որ միշտ լինեն առողջ, չլինի պատերազմ։ Խաչի երևման տոնը հայ առաքելական եկեղեցում խաչը փառաբանող 4 տոներից մեկն է։ Այս տոնը Երուսաղեմի երկնքում խաչի լուսեղեն նշանի երևման հիշատակությունն է։ 351 թվականին մայիսի 7-ին Պենտեկոստեի օրը, հոգեգալստի տոնի օրը, Երուսաղեմի երկրանկամարը պսակվում է Սուրբ Խաչի նշանով, փայլատակող լույսով, եւ մենք հավատում ենք, որ դա այն լույսն է, որ աստվածային է, տիեզերական է, որը մեզ համար անիմանալի է, անտեսանելի է եւ տրվում է այն ժամանակ, երբ Աստված կամենում է։ Խաչի լուսեղեն սուրբ նշանը երևացել է Գողգոթայում, Հիսուս Քրիստոսի խաչի ճանապարհի գագաթին, ապա հասել Ձիթենյաց լեռ, այնտեղը, որտեղից երկինք է համբարձվել Հիսուսը։ Ըստ եկեղեցու հայրերի, համբարձման լեռը այլաբանորեն երկնքի մուտքն է։ Դա նշանակում է, որ խաչը առաջնորդում է քրիստոնյային դեպի հավերժություն, դեպի հավիտենական կյանք։ Խաչափայտի վրա Քրիստոսի աստվածային արյունն է հեղվել եւ ինչպես Գրիգոր Լուսավորիչն ասում է, չորացած փայտը քո կենարար արյունով ծաղկացրեցիր եւ կենաց ծառի որպես խորուրդ, հավիտենական կյանքի պտուղը տվեցիր, որը Հիսուս Քրիստոսն էր։ Սուրբ Հովան Ոսկեբերանը խաչի մասին գրում է. Խաչը փրկության նշանն է, քրիստոնյաների հույսն է, եկեղեցու հիմքն է։ Խաչը սատանայի պարտությունն է, որբերի հայրն է, ամբարիշտների դատավորն է, հիվանդների բժիշկն է։ Խաչը օրվա զենքն ու գիշերվա պահպանիչն է։ Լույսն է խավարում նստածների եւ ազատագրումը գերվածների։ Իմ հույսը, հավատը, իմ ապրելու ամբողջ այդ առաքելությունը ես կապում եմ իմ հավատքի հետ, իմ խաչի հետ։ Խաչը իմ համար մեծ զորություն ունի։ Մեր եկեղեցու համար խաչն ու խաչյալը մի են։ Եթե մենք երկրպագում ենք խաչի առաջ, մենք երկրպագում ենք Հիսուս Քրիստոսի առաջ, մեր մեղքերը խաչափայտի վրա վերցրած, խաչափայտի վրա մեզ համար արյուն թափած Աստծու առաջ։ Դարեր առաջ Գողգոթայից մինչև Ձիթենյաց լեռը ցոլացող լուսավոր խաչը հազարավոր մարդկանց դարձի ու ապաշխարության պատճառ է դարձել։ Խաչի նշանն այսօր էլ մարդկանց առաջնորդում է դեպի խաչյալը եւ ամրացնում նրա նկատմամբ ունեցած հավատքը։ Այն նույն հավատքը, որ արհավիրքների միջից Մեծ Հայքի Մոք նահանգի Ապարանք գյուղից խաչափայտի մասունքը հասցրեց Աղթամար, ապա Մայրաթոր Սուրբ Էջմիածին, այսօր էլ Ապարան, եւ գուցե մի օր վերադարձվի նաեւ այնտեղ, ուր որ էր։
Զարա Ղազարյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Ներթեմական ուխտագնացությունները Մասյացոտնի թեմում ավանդույթ են դարձել, թեմի որևէ եկեղեցու ուխտի օրը ամբողջ թեմն է արարողություններին մասնակցում։ Քահանաներն իրենց համայնքներով ներկա են գտնվում պատարագին եւ մի ամբողջ օր միասին անցկացնում։ Այսպես էր ներքին Դվին համայնքի Սուրբ Հարություն եկեղեցու օծման 21-րդ տարեդարձին։ Եկեղեցու հիմքերն օծվել են 1996 թվականին Գարեգին առաջին երջանկահիշատակ կաթողիկոսի ձեռամբ, իսկ օծումը 2000 թվականին Գարեգին երկրորդ հայրապետն է կատարել։ 2016 թվականից այստեղ ծառայության է կոչված Տեր Եղիշե քահանա Նուրիջանյանը։ Եկեղեցու անվան հետ կապված Գարեգին առաջինի խոսքերն է հիշում։ Եվ ինքը կաթողիկոսն էլ անվանակոչել է եկեղեցին, ասելով ինչ լավ է ասել է, եկեղեցին մեր ընդհանրապես հարություն է առնում։ Եվ եկեք այս եկեղեցին, քանի որ նաև համընկել է հարության տոների հինան շրջանի հետ, կոչենք Սուրբ Հարություն։ Սա խորհրդային տարիներին հիմնադրված, հիմքերը դրված եկեղեցիներից մեկն է, առաջին եկեղեցիներից մեկն է։ Մասյացոտնի թեմի առաջնորդ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանի հանդիսապետությամբ պատարագ մատուցեց Վեդիի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Հովակիմ քահանա Հարությունյանը։ Թեմի առաջնորդը վստահ է, որ ներթեմական ուխտագնացությունները միջհամայնքային կապերն ու ճանաչողությունն են զարգացնում, համատեղ նոր ծրագրերի սկիզբ դառնում, իսկ այդպիսի առիթներ գրեթե ամեն ամիս են ունենում։ Թեմի այն առանձնահատուկ եկեղեցիներից մեկն է, որը առաջիններից է արձագանքել հետխորհրդային շրջանում մեր կյանքում սկիզբ առած հոգևոր կյանքի վերազարթոնքին եւ վերստին մեր գոհունակությունն ենք հայտնում, որ Սամվել Տիգրանյանը, եկեղեցու պարարը այդ ժամանակներում 95 թվականին եկեղեցու հիմնարկը կատարվեց, նա հանձն առավ եկեղեցու շինարարության այդ կարևոր գործը։ Այսքան ժողովուրդ է այսօր հավաքվել, մեկս մյուսի հետ ենք ծանոթանում, նոր ծանոթություններ, նոր համայնքների հետ, լավ ընկերական կապ, հարաբերություններ։ Կարծում եմ մարդկային մեծ արժեք է դա ներկայացնում, երբ որ մարդը մանավանդ որ հարուստ է իր ընկերներով, Տեր Հայրի կողքին ենք ու ցանկալի է որ բոլորը այդպես լինեն, իրենց համայնքում ինչ որ մի փոքրիկ իրենց ներդրումը կարողանան ունենալ եւ օգտակար լինել եկեղեցուն եւ մարդկանց։ Ես ուխտագնացության միշտ գնացել եմ 2000 թվականից սկսած տարբեր խմբերի հետ, հավատացյալների հետ։ Շատ ուրախ եմ, որ գայիս եմ, մեծ բավականություն եմ ստանում, նորոգվում ենք ամեն հարցում։ Ես շատ գոհ եմ իմ Աստծուն ու Աստված միշտ ընդառաջում է։ Երբ այս հսկայական քարը չեն կարողացել դուրս բերել եկեղեցու տարածքից, համայնքի երիտասարդները որոշել են ձևավորել այն այսպես. 10 պատվիրաններն ու ոսկե կանոնն են վրան գրել։ Ընդհանրապես եկեղեցու բարեկարգման, տարածքի մաքրության, խնամքի հարցերում ընդգրկված են բոլորը մեծից փոքր։ Քահանան ուրախ է, որ նման հզոր համայնք ունի եւ որ ամեն հարցում իրեն աջակից են։ Մեկը խոտն է հնձում, մեկը բուժումներն է իրականացնում ծառների, մեկը վարդանոցն է պատրաստում, մեկ ուրիշ աշխատանք է անում։ Միշտ հետևում են, որ եկեղեցու տարածքը մաքուր մնա, բարեկարգ մնա եւ ամբողջ եկեղեցու տարածքը մենք բաժանել ենք երիտասարդների մեջ պատասխանատվության գոտիների։ Իհարկե ամեն տեղ կարող ենք աղոթել, տաննել ենք աղոթում, անդադ ենք աղոթում, մտքում անդադ կապված ենք, Աստված մեր մեջ է, մենք անդադ իրեն հետ ենք, բայց բնականաբար երբ որ աղոթքը իր տանն է լինում, ավելի փառավորվում է հոգիդ եւ ավելի խորոց սրտի կարողանում ես Աստծո հետ խոսել, Աստծո հետ զրուցել։ Տիկին Սոֆան այն հավատացյալներից է, որոնք մշտապես այս եկեղեցու եւ քահանայի կողքին են։ Նրա օգնությամբ վերջերս այստեղ ապաստանած 70 արցախցիներ են մկրտվել։ Ընտանիքը բոլորի համար խաչեր է գնել, 9 արցախցու էլ կնքահայրությունը ստանձնել։ 2017 թվականից եկեղեցուն կից գործում է նաև հայորդի երիտասարդաց միությունը։ Տարեցտարի միության անդամների թիվն ավելանում է, համալրվում նոր աշխույժ երիտասարդներով։ Եկեղեցում իրականացնում ենք բարեգործական ծրագիր նվերների փոխանակում։ Այն իրը, որը ձեզ հարկավոր չէ, կարող եք բերել եւ թողնել եկեղեցու երիցատանը, իսկ այն իրը, որը ձեզ դուր է գալիս, կարող եք վերցնել ձեզ։ Հաջորդը տարածքի մաքրությունն է, հիմնականում ծառերի հատվածում։ Պատարագից հետո ամեն կիրակի պետք է հետևենք եկեղեցու մաքրությանը, տարածքի մաքրությանը եւ ծառերի մշակմանը։
Սուրբ Հարության բակն ուխտավորներով լի մնաց ամբողջ օրը։ Պատարագից հետո մատաղ տարբեր անուշեղեն ճաշակեցին, երգ ու պար վայելեցին։ Մերի Հովսեփյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։ Մայիսի 2-ին 5 Գրիգորյան տոմարով Երուսաղեմում հայոց պատրիարքությունը նշեց Տիրոջ Սուրբ Հարության տոնը։ Հայոց երթը Սրբոց Հակոբյանց միաբանությունից մինչև Հարության տաճար փառահեղ եւ ուշագրավ իրադարձություններից է Սուրբ քաղաքում։ Հոգեվորականների թափորին մասնակցում են ամբողջ համայնքը եւ ուխտավորները։ Արարողությանը մեծ շուք է տալիս սկաուտների շքերթը, որը հաղթական քայլերով նաեւ Հայաստանի հիմնի նվագով ճանապարհ է հարթում եկեղեցական հանդիսավոր թափորի համար։ Մեծ տոնն սկսվում է շաբաթ օրը։ Ավագ շաբաթ Տիրոջ գերեզմանի տաճարի դուռը բացելու բացառիկ իրավունքը հայերինն է։ Տաճարի դռան արաբ պահապանները, որոնց մոտ է պահվում բանալին, այն բերում են հայոց վանք։ Այնուհետև Երուսաղեմի ավագ թարգմանի առաջնորդությամբ թափորն է սկսվում։ Լուսահանության արարողությունը տեղի է ունենում ցերեկը, այն Քրիստոսի իսկական հարության օրվա ժամն է։ Երուսաղեմում սա զատկական ամենախանդավառ իրարանցումով ու հրմշտոցով լի արարողությունն է։ Չնայած համաճարակին հարության տաճարը լեփլեցուն է ուխտավորներով։ Տիրոջ գերեզմանից հարության լույսն առնելու են գալիս թե հայերը, թե կաթոլիկները, թե ուղղափառները, թե Ղպտի եւ Ասորի հոգեվորականները։ Ուխտավորներն ու հավատացյալները նույնպես ձեռքից ձեռք միմյանց են փոխանցում լույսը։ Հայոց վանքից առաջինը Սուրբ Աթոռի լուսարարապետ Սևան arczepiskopos Ղարիբյանին են փոխանցում կրակը։ Այնուհետև ասպետ ծայրագույն վարդապետ Պալյանի հանդիսապետությամբ եւս մի թափոր կատարվեց տաճարի ներսում Սրբազան գերեզմանի շուրջ։ Միայն դրանից հետո հայ միաբանները տաճարից վերցված լույսը կանթեղներով հանդիսավոր տարան մայրավանք, աստվածային նվիրական կրակը զգուշությամբ եւ հոգատարությամբ գրեց հայր ասպետը։ Թափորը դարձյալ շարժվեց հայ սկաուտների, պատանիների եւ երիտասարդների շքերթի ուղեկցությամբ։ Երեկոյան 5-ին Սուրբ Հակոբ մայրավանքում ճրագալույցի պատարակն է։ Դրան հաջորդում են հայոց զատկական արարողությունները Հարության տաճարում։ Հայոց միաբանությունը շաբաթ կեսգիշերից Հարության տաճարում ժամերգություններ է կատարում Տիրոջ գերեզմանի շուրջ։ Սուրբ Հարության պատարակը նույնպես գիշերն է մատուցվում, դա ավանդույթ է։ Լուսաբացին, երբ ավարտվում են արարողությունները, Հարության ավետիսը փոխանցվում է հայոց պատրիարքին։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։ Ես իմ մեջ մտածել եմ, ուզեցել եմ մտածել, որ տենալու եմ նորից Արսենին, նորից ինքը իր ժպիտով, անվախ ժպիտով, նորից գալու է փաթաթվի, նորից ողջունելու ենք իրար։ Ցավոք, ես էլ ամսի 4-ին արդեն վիրավորվելուց հետո տեղափոխվեցի Երևանի բժշկական կենտրոններից մեկը։ Երկար ժամանակ փնտրում էի ինֆորմացիա, իմացա որ արդեն մահ գրանցված,
փորձում էի հարազատների հետ կապ հաստատել։ Դժվարություն, բայց կարողացա կապ հաստատել մայրիկի հետ։ Որպես բժիշկ կամավորագրված Գրիգոր Բարսամյանին է Զորամասի գնդի հրամանատար գնդապետ Արմեն Բարխուդարյանը վստահել Արսեն Գյուլզադյանի մեդալը հանձնելու արարողությունը։ Մարտական գործողություններին մասնակցած իր մի խումբ ընկերների հետ Գրիգորն օրերս տիկին Արմինեի տանն էր նրան հանձնելու որդու մեդալը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի Զորամասի զինծառայող շարքային Արսեն Վաչագանի Գյուլզադյանին հետմահու պարգևատրել մարտական ծառայություն մեդալով, ասված է Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրում։ Արսենին ճանաչած մարտական ընկերներն ասում են նրա հայացքից անվախություն ու խիզախություն էր բխում, ինչպես մայրն է ասում, նրա կյանքի մեծագույն սերն ու տարերքը բանակն ու բանակային կյանքն է եղել։ Ծանուցում գար թե չգար, միևնույնն է գնալու էր, ասում է մայրը։ 2012-ից 14 թվականներին Արսենը Քարվաճառում հակատանկային ստորաբաժանումում է ծառայել, զոհվել է Քարինտակում Շուշիի պաշտպանական մարտերում 33 տարեկանում։ Մահի մացյալը դա անմահությունն է։ Ովքեր որ այդ ճանապարհը ընտրելով զոհվեցին, իրենց կյանքը նվիրեցին հանուն հայրենիքի փրկության եւ գալիք սերունդների գոյատևման համար, նրանք անմահացան մեր սրտերում եւ մեր հուշերում։ Երկար տարիներ Հայաստանում չեմ ապրել, 12 տարի, ես որ հետ եկանք, չգիտեմ, այնտեղից էլ միշտ մեջս մի տեսակ էր այս հայրենասիրության այդ պահերը, այս խառնվում էինք իրար։ Հետո որ զորակոչվեցին, գնացինք, բոլորը ոնց որ մի ընտանիք դառածել ենք, մի հատ sense խումբ էր, սաղի համար ցավում էինք։ Ամեն մեկս պատրաստ ենք մեկիս համար կյանք տալ։ Ուտպես է եղավ։ Հայր մեր, որ երկինս է, սուր գեղեցի անունքով։ Շատերին եմ մեծացրել, ինձ էին վստահում իրենց հույզերը, գաղտնիքները, պատմում կյանքի փոփոխությունների մասին, զոհված տղաների մասին պատմում է Դիլիջանի հոգևոր հովիվ Տեր Շավարժ Քահանա Սիմոնյանը։ Անընդհատ իր ուշադրության ու խնամքի ներքո է պահում զոհված տղաների ընտանիքներին, նրանց հանդիպում թե եկեղեցում, թե տանը։ Եվ ջուրս այս նշանակ